Կողմ 62, 63, դեմ 1, ձեռնպահ 28, որոշումն ընդունվել է։ Քվեարկության են դրում կառավարության ներկայացրած ռազմական գործողությունների հետևանքով ստեղծված պայմաններում և հանգամանքներում անհայտ կորած անձանց մասին և կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 90, դեմ 1, ձեռնպահ 0, որոշում ընդունվել է։ Վարման կարգով խնդրեմ։ Սիրելի հայրենակիցներ, հատկապես Բա դուք խեք ձեռ բարձրացնում, որ պարոն Մանուկ։ Թադյան։ Հա, հետևից ձեռ էին, ես գիտեմ ինքն է վարման։ Խնդրեմ, պարոն Մանուկ։ Այս օրենքի նախագծին, այս օրենքի նախագծին հանձնաժողովում եւ ազգային ժողովում Հայաստան խմբակցությունը կողմ է քվեարկել։ Առաջինից երկրորդ ընթերցում ունենք առաջարկներ, հատկապես պարտավորեցնելու ենք լիազոր մարմնին, ազգային անվտանգության ծառայությանը, անհետ կորածների հարազատներին ֆիքսված պարբերականությամբ տեղեկատվություն տրամադրի, որպեսզի վերանա ցավալի այն իրավիճակը անցնող տարիների, երբ հարազատները ստիպված են լինում փողոց փակելով, բողոքի ակցիաներով, պաշտոնատար անձանց հետ հանդիպումներ կազմակերպել եւ նվազագույն տեղեկություններ ստանալ։ Քվեարկության է դրում կառավարության ներկայացրած Հայաստանի Հանրապետության կառավարության եւ Հունաստանի Հանրապետության կառավարության միջև մշակութային արժեքների